Բարևձեզ, սա ազատ զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Բարևձեզ, պարոն Արշակյան։ Միանգամից ասեմ, ինչ առանցքի շուրջ ենք կառուցելու մեր զրույցը, ինչ թեմաների ենք անդրադառնալու։ Առաջինը Էրդողան Զելենսկի հանդիպումը Անկարայում, խոսքը մեր մեջ այս մասին այստեղ մենք խոսել ենք առանց ձեզ, բայց կփորձենք այլ դիտանկյունից նայել։ Հաջորդը Պուտին-Պրիգոժին հանդիպումը Կրեմլում և ամենակլխավորը իհարկե ՆԱՏՕ-ի խորհրդաժողովը, վեհաժողովը Վիլնյուսում։ Սկսենք առաջինից, տեղի ունեցավ Թուրքիայի և Ուկրաինայի նախագահների հանդիպում, որից հետո հայտնի դարձավ, որ Ազով գումարտակի 5 հրամանատարներ վերադարձել են Ուկրաինա, վերադարձվել են Ուկրաինային։ Ինչ է սա նշանակում Թուրքիայի համար, ինչ է նշանակում Ռուսաստանի համար, Ուկրաինայի համար և ինչ ազդեցություն կունենա ռուս-թուրքական հարաբերությունների վրա։ Ներողություն, Ժնևյան կոնվենցիայով ռազմագերիները հայրենիք վերադառնալուց հետո իրավունք չունեն այդ զինվորական կամպանիային մասնակցելու։ Այսինքն այնտեղ պատանդ պահելը Թուրքիայում կամ որևէ տեղ դա ավելորդություն էր։ Այսինքն եթե ռազմագերին որևէ պայմանով փոխանակման կամ մարդասիրական տարբեր են պատճառները վերադառնում է հայրենիք, նա մինչև այդ պատերազմի, այդ կամպանիայի ավարտը իրավունք չունի այլևս զորակոչվելու։ Հիմա պայմանավորվածություն էր, որ մինչև պատերազմի ավարտը պետք է մնան Թուրքիայում, այդ պայմանավորվածությունը խախտվեց, նրանք վերադարձան Ուկրաինա և հայտարարեցին, որ գնում են ռազմաճակատ։ Կոնվենցիայի խախտում էր։ Առաջինը դրա կարիքը չի եղել, որ նրանք պարտադիր մնան Թուրքիայում։ Ուղղակի կոնվենցիան պետք է հարգվեր, այսինքն ուկրաինական պետությունը վերադարձած ռազմագերիներին իրավունք չուներ զորակոչելու որևէ ձևով։ Այսինքն ավելորդ էր այլևս Ստամբուլում կամ որևէ տեղ նրանց ընտանիքից, հայրենիքից հեռու պահելը։ Այսինքն միայն այն, որ պետք է նշվել կոնվենցիայի համաձայն մարդասիրական նկատառումներով, դու գիտեք, Մեդվեդչուկի հետ փոխանակումը տեղի ունեցավ և նույնիսկ նախորդ հայտարարությունները, որ նրանք պետք է դատվեն Դոնեցկում, Դոնբասում, որտեղ գնդակահարությունը, մարդասպանությունը, այդպես է, մահապատիժը, դա մարդասպանության ձև է, օրենքով, կարելի է, այսինքն հատուկ ընտրել էին, Դոնբասում պետք է նրանք դատվեին, որպեսզի գնդակահարվեն, որովհետև հայտարարված էին նրանք տերորիստներ, այսինքն հայտնի է, նացիոնալիստներ, տերորիստներ, ինչքան որ վատ բան կա, նրանց մասին ասված էր, դրանց ընդհանրապես իմաստ չուներ հանձնելը պատերազմող երկրի համար, բայց եթե հանձնել են, ուրեմն ասում են մարդասիրություն կա, Ժնևյան կոնվենցիա հանձնում ենք, դուք վարվեք ճիշտ այնպես, ինչպես պարտադրում է կոնվենցիան։ Դա մեկ, բայց ասենք Թուրքիայի, մենք ստեղ կարևոր է Թուրքիայի դերակատարությունը, որ Թուրքիան միջնորդում է, որ Թուրքիայի խաթր, հայերենը թուրքերենը չէ խաթրը, Թուրքիայի խաթր այդ մարդկանց և Մեդվեդչուկին իր ընկերների հետ փոխանակեցին։ Ուրեմն այստեղ Թուրքիայի դերի նշանակալի դառնալն էր, որ Թուրքիայում կմնա, Թուրքիան որպես պարկեշտ գործընկեր, Թուրքիան անցավ դրա վրայով և… Հա, այ գալիս է, խլում եք, ես դրա վրա պետք է շեշտը դնեի, Թուրքիան տրորեց իր ստանձնած պարտավորությունները, տրորեց որպես լաթ խոսքը թղթի վրա, մագաղաթի վրա գրված էր, ինքը դա գցեց, տրորեց ու հանձնեց, դա հետաքրքիր է, բայց որ Թուրքիան այդպիսի բան կաներ, մենք կռահում էինք, բայց տրորելը նաև Ռուսաստանի շահերին է վերաբերում, բայց պատկերացրեք Ռուսաստանի նկատմամբ էր դա, Ռուսաստանը վստահել է, ձեզ է վստահել դրանց, այդ մարդկանց ի պահ է տվել, այսպես ասենք, ի պահ է տվել, որ նրանք չվերադառնան Ուկրաինա, որտեղ Ուկրաինան նույնպես կոնվենցիա խախտող է, ճիշտ այնպես, ինչպես Ռուսաստանը, Ռուսաստանում էլ վերադարձած գերիները նորից զենքը վերցնում գնում են պատերազմ։ Ես չգիտեմ, մեր մոտ դա անում են թե չէ, բայց իրավունքը դա է, ուրեմն այ Ռուսաստանի նկատմամբ Թուրքիայի վերաբերմունքն էր, այհեն մենք հայերիս համար, հայաստանցիներիս համար կարևոր էր, ինչ հարաբերություններ ունեն այդ երկու պացանները։ Հիմա եկանք իմ հաջորդ հարցին, ինչ ազդեցություն կունենա դա ռուս-թուրքական հարաբերությունների վրա։
Ինչու եմ արստում, որովհետև Հայաստանում ուշադրություն գրավեց այս փաստը, որ Թուրքիան արհամարելով ամեն ինչ հանձնեց, եւ այսպիսի տրամադրություններ, այսպիսի դատողություններ կան նաեւ, թե այ տեսեք հիմա ռուս-թուրքական հարաբերությունները կլարվեն, Ռուսաստանը կպաջի Թուրքիային եւ շուրկը գա դեպի մեզ։ Նախ ինչպես վերաբերվել Ռուսաստանի կողմից Թուրքիային պատժելու այս դատողություններին, լրջորեն թե մեղմ ժպիտով։ Եվ երկրորդը, եթե Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները լարվում են, դա մեր շահերից է, թե ոչ։ Վերաբերվենք շատ լրջորեն, որտեղ դա չափազանց վտանգավոր է մեր համար, որ մենք պատրանքներ ունենք, մենք ինչի վրա ենք հույս դրել, Թուրքիայում գնդակահարեցին պաշտոնական հանդիպման ժամանակ Ռուսաստանի դեսպանին, էթնիկ հայեր դեսպանը, գնդակահարեցին, դա շատ լուրջ պատճառ էր հարաբերությունները փչացնելու համար, ռուս-թուրքական հարաբերությունները, դրանից վտանգավոր բան պատերազմ հայտարարել է, այսինքն գնդակահարել Ռուսաստանի ներկայացուցչին այդ երկրում, դա Ռուսաստանի վրա կրակելն էր, կուլ տվեց Ռուսաստանը, օթանավը խոցեցին 40 քանի վայրկյան, օթային տարածքը խախտել էր, դա քիչ էր, օթի մեջ գնդակահարեցին օթաչուներին, որը նույնպես կոպիտ խախտում է, ընդհանրապես օթաչուների նկատմամբ նույնպես կոնվենցիան պարտադրում է մարդասիրական վերաբերմունք, օթաչուները պարաշուտով, այդ իրենց կործիքով դուրս էին եկել օթանավից ու գնդակահարեցին օթի մեջ, այսինքն դա պամիդորյան կոնֆլիկտ է կոչվում, Ռուսաստանը մի երկու շաբաթ պամիդորի արգելք դրեց, ընդամենը պամիդոր, այսինքն հետո տեսան, որ… Հետո ամեն ինչ վերադարձավ իր շրջանը սյուտ։ Այսինքն Թուրքիան գիտի ում հետ գործ ունի, այ մենք նույնպես պետք է իմանանք, որ Թուրքիան չի վախենում Ռուսաստանից, Թուրքիան չի հարգում Ռուսաստանին։ Այսինքն Թուրքիայի Ռուսաստանի կողմից պատժվելը այդ իրողությանը կարելի է ժպիտով նայել, որովհետև այդպիսի բան… Ժպիտով նայենք, կարեք ցանկով, ժպիտով մերոնց նայենք, որոնք որ կարծում են, այ սկսվեց, հիմա մեր հեծելազորը արաքսը կանցնի, չէ։ Իսկ եթե այդուամենայնիվ լարվեն այդ հարաբերությունները, սրվեն կամ սառնություն լինի այդ հարաբերություններում, դա մեր շահերից փխում է, թե չէ։ Ես ինչու եմ ասում, որովհետև մեր տարապանքը փորձ ունի եւ ամեն անգամ, երբ որ ռուս-թուրքական հարաբերությունները սրվում են, դրան հաջորդում է ճակերտների մեջ ասած մեղրամիսը, համաձայնությունները, իսկ այդ համաձայնությունների համար ով է վճարում? Մենք։ Մենք բուլղարացիները, հույները, հարևանները, ասորիները եւ սիրիացիները։ Մենք պետք է իմանանք, որ Թուրքիան որպես Ռուսաստանի դաշնակից, ստրատեգիական դաշնակից կարող են տեղատվություններ լինել, այ կարող են լինել ինչ որ պամիդորային ընդհանուններ, դեսպանի սպանություն կամ այլ բաներ, Շուշին դա Ռուսաստանի ֆորպոստից են խլել, ճակերտներ դնենք, հա, Շուշին Հայաստանից խլել նշանակում է Ռուսաստանի դաշնակցից խլել, Ռուսաստանի դաշնակիցը կորցրել է Շուշին, կորցրել է Արցախի մի մասը, ինչ դրա ռուս-թուրքական պարեհաջող օպերացիայի արդյունքը։ Այո, այսինքն մենք պետք է իմանանք, որ այնտեղ եթե լուրջ պատերազմ է, հարկավոր է առիթից օգտվել, ընդհանրապես ամեն ինչից լավ եղանակ է հարկավոր է օգտվել առիթից, վատ եղանակ է հարկավոր է օգտվել առիթից, այսինքն մենք պետք է միշտ պատրաստ լինենք, մարտական դիրքում լինենք, այդպես ասենք, դիվանագիտական, քաղաքական, մարդասիրական, մարտական դիրք, պատկերացնում եք, չէ, եթե աղետ է Թուրքիայում, մենք պետք է օգնություն ուղարկենք։ Ես ուրիշ առիթներով ասել եմ, ձեր մոտ էլ կրկնեմ, այո, հենց որ Թուրքիան պատերազմի մեջ լինի Ռուսաստանի հետ, մենք կարող ենք մասնակցել այդ պատերազմին Ռուսաստանի կողմից, մենք կարող ենք դրան մասնակցել, բայց մնացած բոլոր ժամանակներում Դարդանելի եւ Բոսֆորի նեղուցները ստրատեգիական, կենսական անհրաժեշտություն են Ռուսաստանի համար,
Ես չգիտեմ մենք դրա մասին խոսենք թե չէ, տակացել եմ։ Համեցեք։ Վերջերս խոսակցություն գնաց, որ Ռուսաստանը ուզում է կասեցնել իր մասնակցություն այդ ցորենի արտահանման քարավանների գործընթացին։ Եվ գիտեք Թուրքիայում ինչ ասացին։ Առանց իրենց կանանք։ Չասեցին մեր ռազմածովային նավատորմը կուղեկցի քարավաններին։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն պետք է խոցվեն ոչ թե ՆԱՏՕ-ն, Թուրքիայում ասացին, որ դե 2-3 տարով Թուրքիայի նախագահը ասեց, ձանձրանում է մի քանի ամիսը մեկ այդ գործառույթը, գործընթացը կրկնելուց, էլ բերեք մի քանի տարով դա արձանագրենք ու մի քանի տարի քարավանները գնան գան ցորենի։ Այդպես Ռուսաստանից ասացին, որ հնարավոր է, որ մենք դրան դեմ լինենք ընդհանրապես, որովհետև դրա այդ քողիտակ ուկրաինացիները զենք զինամթերք են տեղափոխում, այնտեղ ասացին, գիտեք ինչ, մենք կուղեկցենք թուրքական ռազմածովային նավատորմը, Սև ծովում 20 անգամ գերազանցում է թուրքականը, ոչ թե ՆԱՏՕ-ն, գերազանցում է ռուսական նավատորմի հզորությունը, ասացին, մենք այդ քարավանները կուղեկցենք։ Դա խաղ էր փոքր, որ ասենք աֆրիկյան Սանկտ Պետերբուրգում պետք է լինի աֆրիկացիների հանդիպում, աֆրիկյան պետությունների հանդիպում, միջազգային հանդիպում Սանկտ Պետերբուրգում, եւ Պուտինը ուզում էր նվիրել քարավանը, նվիրել Աֆրիկային, ու Էրդողանը ինքն էլ նվերներ սիրում է, ինքը նվիրեց, ասեց, որ ես կկազմակերպեմ Ռուսաստանի թույլտվությանը, չենք նայի։ Այո, լավ, հիմա Թուրքիայի մեկ այլ նվերի մասին չակերտների մեջ հայտարարեց, թե Ուկրաինան վաստակել է ՆԱՏՕ-ի անդամ դառնալու հնարավորությունը, իմանալով, որ ՆԱՏՕ-ում բնավ այդ տրամադրությունները չեն, որ ՆԱՏՕ-ն հիմա պատրաստ չէ ընդունել, չէ՞ Բայդենն ասում է, Ուկրաինան պատրաստ չէ, եւ ընդհակառակը դիմանում է Շվեդիային, այսօր ՆԱՏՕ-ի վեհաժողովի մեկնարկի ժամեր առաջ համաձայնությունը տվեց, կբացատրեք էս ինչ է նշանակում հայտարարել Ուկրաինայի մասով համաձայնությունը տալ Շվեդիայի մասով։ Դա շատ հետաքրքիր ակցիա է։ Ընդհանրապես Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերություններում չափազանց կարեւոր էր Թուրքիայի կապրիզները, այդպես ասենք, հա, կապրիզները, ու այդ կապրիզների համար լուրջ 20 միլիարդ դոլարի ապրանք է արտահանվում։ Դա լուրջ է, 30% ավելի էժան գազ է գնում, նավտամթերքներ են գնում, այնտեղ գնում է նաև մաքսանենգությունն է գնում, Թուրքիան լուրջ ֆինանսական տնտեսական շահ ունի Ռուսաստանի հետ իր հարաբերությունում, բայց Ռուսաստանը ինչ շահ ունի, այդ պացանի վարքագիծը, ես իզուրջի որ եկեք չվիրավորենք ամեն դեպքում, չէ, պացան, իրենք ասում են, չէ, պացան сказал, Լավրովն ասում էր, պացան сказал, պացան сделал, իրենց մոտ ընդունված է պացան բառը, ուրեմն պացանի վարքագիծ էր դա։ Ես կարող եմ այլ բաներ էլ ասել, բայց ձեր եթերում դա չի կարելի։ Ուրեմն պացանի վարքագիծ էր, այսինքն ասում եմ, պացանը թույլ չի տա, որ Ֆինլանդիան եւ Շվեդիան դառնան ՆԱՏՕ-ի անդամ։ Գիտեք, այնտեղ միաձայն պետք է լինի, այնտեղ չկա, բայց արդեն համաձայնությունը կա։ Ասեք, Ֆինլանդիային համաձայն եւ Անկարան իրար հետ համաձայն։ Ֆինլանդիայի համաձայնությունը հենց սկզբից տվեց, Շվեդիայի համաձայնությունը չտվեց քուրդ անջատողականներին արտահանձնելու պայմանով։ Հիմա արդեն տվել է։ Հիմա ուրիշ պայմանով է տվել, ասում է, Եվրոմիության մաքսային պայմանագիրը վերակնքելու պայմանով։ Այսինքն փոխել է ավելի էժան, ավելի բնական, այսինքն ինստինքան պետք է Եվրոմիությունը իր պայմանագիրը մաքսային այդ խոսքը, բայց ոչ միայն մաքսայինի մասին է, Էրդողանի վերջին չեպազրույցներում ակնարկ կար, որ Եվրամիության անդամակցությունը առաջնային է նորից դառնում Թուրքիայի համար, եւ ես հաջորդիվ դա պիտի հարցնեի, եթե համաձայնում է Շվեդիայի մասով, Թուրքիան թածտեղ պարկող երկիր չէ, ի՞նչ է ստանում եւ ռազմական առումով եւ քաղաքական առումով։ Փոքր դադարից հետո շարունակենք, կվերադառնանք վարկյաններից։ Ես եմ Ազատ Ռուսնեֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Պարոն Արշակյան, մենք հասանք նրան, որ Թուրքիան արդեն համաձայնությունը տվել է պայման, այսպես պատկերավոր ասած, կանաչ լույս է վառել Շվեդիայի անդամակցության հարցում, եւ Թուրքիան ինչ է ակնկալում, ինչ կստանա ռազմական եւ քաղաքական առումներով։
Turcian kstana ճիշտ այն ինչ որ պետք է ստանար որպես դաշնակից, բայց ես պետք է ասեմ որ F-16 գործանիշներ, մենք այո, մենք պետք է շեշտը դնենք նրա վրա որ ոչ թե Թուրքիան հաղթեց այս պայքարում ՆԱՏՕ-ի եւ Եվրոմիության հետ, դժվար է նրանց հաղթելը, Թուրքիան արդեն այլ սպառնալիքների առաջ էր կանգնել, որովհետեւ իր այդ կապրիզը կամ ասենք համագործակցությունը ՆԱՏՕ-ի հակառակորդի հետ, Եվրոմիության մրցակցի հետ իր համագործակցությունը, մաքսանենգությունը անպատիժ չէր մնալու, նրանք արդեն հոգնել էին, ասում էին որ կպատժենք, այ ես կարծում եմ որ Էրդողանը խորամանկություն է անում, ասում է գիտեք ինչ, մենք շահում ենք ռազմական օգնություն կստանանք, այսինքն տեխնոլոգիաներ եւ այլ եւ այլ, F-16 գործանիշներ, գործանիշներ, հնարավոր է որ ստանա պատրիոտները, հիշում եք այս 300-ի 400-ի պատճառով, այսինքն իրական եւ Եվրամիության կանաչ ճանապարհ, այդ այնքան էլ կանաչ չի, կտեսնեք որ դա այնքան էլ հասկանալի է, եվրոպական պետություններ կլինեն որոնք այսպես պատ կշարեն եւ այդ պատի մեջ մենք էլ քար ունենք, չէ, հայկական հարց, այո իհարկե հայկական հարց է, ընդհանրապես Թուրքիային խոցելու ամենա ծանը հարվածներից մեկը հենց հայկական հարցն է, Թուրքիան պետք է լինի Թուրքիան ներկայանալի, հիմա պիտի շահագրգռված լինի ավելի Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու, այո պետք է, եթե Եվրամիության հավակնություններ ունի, երբ որ Թուրքիան կառավարելի է, կանխատեսելի վարքագիծ ունի, Թուրքիայի դաշնակիցներն ու գործընկերները քաղաքակիրթ աշխարհից են, ուրեմն դա մեր օգտին է, հիմա Թուրքիան, ես ուզում եմ ասել որ մենք չպետք է գերագնահատենք Թուրքիայի ինքնուրույն գործելու հնարավորությունները, նա սպառնալիքի տակ է, եթե մենք հակառակորդ ունենք Թուրքիային իր բանով, մասնաճյուղով, Ադրբեջանով, Թուրքիան ամբողջ իր սահմանային շրջապատով շրջապատված է թշնամիներով ու հակառակորդներով, այդ թվում մեզանով, այսինքն Թուրքիայի նկատմամբ հսկայական ատելություն կա, ավանդական է դա, հույները, բուլղարացիները, սիրիացիները, Իրանը, մենք, տեսեք Թուրքիան շատ վտանգավոր տեղ է ապրում, նա շատ չի կարող, թույլ տվեք ասել, վեր թռնել, ինչ որ բանից ավել չի կարող վեր թռնել, կոպիտ ասեմ, հա, ոչ ավել այդքան, ինչ որ բանից վերև չի կարող անցնել, որովհետև կգզեն, կբսկտեն, ես ուզում եմ հիշեցնել մեր հերոսադիտողներին, որ Թուրքիային 100 տարի առաջ պարտադրում էին Պանամայի կարգավիճակ, այսինքն թուրքական պետությունը լիկվիդացվում էր եւ մեղուցների շուրջը ոնց որ Պանաման Ամերիկայում, այդ չափով էլ թուրքական պետություն պետք է լիներ, բայց բոլշևիկյան Ռուսաստանի օգնությամբ կայացավ Թուրքիայի Հանրապետություն, ուրեմն այն ծրագիրը օբյեկտիվ ծրագիր էր, այսինքն որևէ մեկը դարպասները անընդհատ փակի բացի ջրանցքների, մեղուցների, դա շատ քաղաքական, այդ Դանիան պետք է լինի, դե հիմա տեսնենք նոր աշխարհակարգում ինչ կստացվի, մենք հույս ունենանք, լավատեսական մենք պայքարենք, ձգտումներ ունենանք, ծրագրեր, մի քիչ էլ լինենք ռոմանտիկ, լուրջ ծրագրեր կազմենք ու մենք հնարամիտ լինենք, ես ինչ կմաղթեի իմ հայրենիքի իշխանությանը, հնարամտություն եւ համարձակություն, ՀՀ-ը, չէ, Հայաստանի Հանրապետություն, հնարամտություն, համարձակություն, հիմա նորից Վիլնյուս ՆԱՏՕ-ի վերաժողով եւ Ուկրաինայի անդամակցության հարց, ինչն է Բայդենը թեև ասում է թե Ուկրաինան պատրաստ չէ, մենք կարող ենք ասել նաև ՆԱՏՕ-ն պատրաստ չէ ընդունել, որոնք են ՆԱՏՕ-ի պատրաստ չլինելու պատճառները Ուկրաինային ընդգրկելու հարցում, ՆԱՏՕ-ն ինքը չափազանց բարդ կառույց է ու շատ լուրջ պայմաններով ձևավորված, այդ բյուրոկրատական ապարատը հսկայական պայմաններ է, օրինակ մարդու իրավունքների չափերը, կոռուպցիայի չափերը, զենքի զինամթերքի չափերը, զինվորների պատրաստման մակարդակը, ներողություն, հանրակրթական դպրոցից սկսած բուժ օգնության մակարդակը, այսինքն որևէ մեկը հենց որ ասում է ես ուզում եմ դառնալ ՆԱՏՕ, ՆԱՏՕ-ն զինվորի կարիք չի զգում, այս ամենակարևոր պատճառներից մեկը այն չէ որ Ուկրաինան հիմա պատերազմող երկիր է եւ ՆԱՏՕ-ն չի ուզենա
Ucraina în ներկրավել, իսկ դա նշանակում է NATO-ի անդամ երկրներին ուղիղ քաշել պատերազմի մեջ զենքով, զորքով. 2014 թվականից սկսած, եթե կուզեք նույնիսկ 2008 թվականի օգոստոսի 8-ից սկսած վրացական կամպանիան, այդ ժամանակվանից NATO-ն արդեն պատերազմի մեջ է Ռուսաստանի հետ։ Մեկ բան է պատերազմի մեջ լինել այնպես, ինչպես Ուկրաինայում զինելով, մեկ այլ բան է արդեն ՆԱՏՕ-ի կանոնադրությամբ պարտավորություն ունենալ զորքով մտնել պատերազմի մեջ։ Այ անձնակազմի մասով, տեսեք, ամեն ինչ կա պատերազմին մասնակից ռուսական գլխավոր շտաբի գնահատականը կա, որ ՆԱՏՕ-ն իր զենքով ուկրաինական անձնակազմով կռվում է Ռուսաստանի դեմ։ Ոչ միայն զենքն է դա, հետախուզությունը, լոգիստիկա, բայց ոչ զորքը։ Լոգիստիկա, անձնակազմ, զորքը մարդը չկա միայն, որովհետև այդ ժապավենը, որով որ արյան դեմ գոտին, նույնիսկ դա են ուղարկում, ապտիչկա։ Այդ դեղը տուպիկը նույնիսկ նույնպես ՆԱՏՕ-ին է, սննդամթերքը ՆԱՏՕ-ին է, դեղերը ՆԱՏՕ-ին են, այսինքն ՆԱՏՕ-ն ամբողջությամբ պատերազմի մեջ է Ուկրաինայում Ռուսաստանի դեմ, բացի անձնակազմից։ Եվ ուրեմն կարող ենք ասել, որ Ուկրաինային այսօր դե յուրե ՆԱՏՕ-ի անդամ չէ, բայց դե ֆակտո ՆԱՏՕ-ի անդամ է։ Հատկապես այս Վիլնյուսում գագաթնաժողովի ժամանակ այն գաղափարը, որ արդեն կհայտարարվել է, հավանաբար կամ վաղը կհայտարարվի, ՆԱՏՕ-Ուկրաինա խորհուրդ, եւ այդ խորհրդի կազմում բնականաբար Ուկրաինա, որը իրավունք ունի նիստեր գումարել, հարցեր, որոշումներ կայացնել, եւ դա պարտադիր է ՆԱՏՕ-ի անդամ երկրների համար, եթե որոշումը կայացվում է։ Այսինքն դե ֆակտո չհաշված, ասենք, ՆԱՏՕ-ի երկրների կողմից զինելը այնքան, ինչքան անհրաժեշտ է մինչեւ պատերազմի ավարտ։ Ուրեմն Թուրքիայի այդ բանի պատճառով, արգելափակման պատճառով Շվեդիայի եւ այլ այդ ուրիշ որոշումներ էլ կան, հետաքրքրջանցող որոշումներ կան, անհատական յուրաքանչյուր պետություն կարող էր պայմանագիր կնքել, ՆԱՏՕ-ի պետություն կարող էր Շվեդիայի հետ պայմանագիր կնքել զինվորական եւ ռազմական համագործակցության վերաբերյալ, այսինքն Թուրքիային դրանով էլ զինաթափեցին, խեղճացրեցին, ասեցին դու մի արա, դու եւ Հունգարիան մի արեք, բայց եթե Գերմանիան, Բրիտանիան, Ֆրանսիան, Հոլանդիան, եթե անհատապես որպես միջպետական երկկողմանի ռազմական դաշինքի պայմանագրերով միանում են Շվեդիային, քո ոչը պահի քեզ։ Դե հիմա նույնը Ուկրաինայի, այո, ես բերում եմ դա Ուկրաինայան, եթե Ուկրաինայի հետ նրանք առանձին, օրինակ Լեհաստանը, ինչ չի անում, նույնիսկ կամավորականներ կան Լեհ, բրիտանացիներ կան զոհված արդեն կամավորականներ, մենք դրանով ենք կողմնորոշում, զոհերով, ինչքան են մասնակցում, դե բնական է, որ նրանք ապահով տեղերում են կռվում, ու եթե ապահով տեղում կռվող կամավորականը զոհվում է, դե դուք պատկերացեք, թե նաև անձնակազմի մասով ՆԱՏՕ-ն մասնակցում է, համենայն դեպս Ռուսաստանի գնահատականը կարևոր է, ինքն ասում է, որ մենք կռվում ենք ՆԱՏՕ-ի դեմ, ուրեմն ՆԱՏՕ-ի, Ուկրաինան արդեն ՆԱՏՕ-ի շատ սերտ դաշնակիցն է, իսկ ձևի համար դե եվրոպացիները հռոմեական իրավունք, հռոմեացի են, չէ՞, դրան ռոմանո-գերմանական կուլտուրա է, դրանք իրավունք ուզում են անպայման թուղթ լինի դրա վերաբերյալ, այդ թուղթը իրենք կսարքեն ինչ որ մի բան, որ Ուկրաինան ավելի բարձր կարգավիճակ ունի, քան թե ոչ ՆԱՏՕ-յական որևէ դաշնակից պետություն, օրինակ Նոր Զելանդիան, այսինքն Նոր Զելանդիայի համեմատ, որը նույնպես ՆԱՏՕ-ի դաշնակիցն է, ունի ավելի բարձր կարգավիճակ, ու այսպես ասենք, էրոզիայի կամ փուլարփուլ կամ սողացող ներգրավման մասին է, հետո դա մի տեսակ նաև Ռուսաստանի համար պարզերես լինելու բան է, դեմ կփրկելու, ասում եմ, որ մենք կխեղտենք, մենք հաղթելու ենք, այ փուլարփուլ գալիս ենք, ժամանակին կանգ առեք, այլ կանգ առնելու, նահանջելու հնարավորություն են տալիս, իսկ որ Ռուսաստանը ինչ կարող է անում է, դա հայտնի է, մի նրբություն կասում են, միջուկային զենք չի կիրառում, միջուկային զենք կիրառելու դեպքում արդեն հայտարարել են ՆԱՏՕ-ի անդամ պետությունները, դա պատերազմ հայտարարել է ՆԱՏՕ-ին, եթե Հայաստանում միջուկային զենք կիրառի որևէ մեկը, նա պատերազմ է հայտարարում ՆԱՏՕ-ին, այդ թվում և Ուկրաինայում։ Հիմա կանք
Rusastan, ինչ է անում Rusastan այս միջոցին, հայտնի դարձավ, որ Rusastani նախագահը հանդիպել է Prigozhin-ի հետ. Ինչպես հնարավոր դարձավ այդ հանդիպումը, հնարավոր էր կռահել, որ նման հանդիպում տեղի կունենա այն պանից հետո, երբ այդ հայտնի երթից, արդարության երթից հետո Ռուսաստանի նախագահ Պրիգոժին համարեց դավաճան, թիկունքից խփող, քրեական գործ հարուցվեց և հետո պարզվեց հանդիպում է տեղի ունեցել. Ընդ որում շատ հատկանշական է, որ Պեսկովը հայտարարում էր, թե իրենք ոչ հնարավորություն, ոչ էլ ցանկություն ունեն հետևելու Պրիգոժինի շարժին, բայց պարզվեց հանդիպում է տեղի ունեցել, հետո հաստատեց, որ իսկապես հանդիպում է տեղի ունեցել։ Հանդիպման տեխնիկական մասով մենք չհետաքրքրվենք, որովհետև դա հետաքրքիր բան է։ Տեխնիկապես ինչպես է դա եղել։ 35 հոգի գրուի սպեցնազի տղերքը, որոնք կարող են մի ձեռքով ուզածդ նախագահի խեղդել, մի ձեռքով։ Այսինքն 35 հոգի, 35 հոգու հետ հանդիպում, այսպես ասենք, դեմ դիմաց, ես չեմ պատկերացնում, դրա համար չխորանանք։ Նրանց բոլորին զինաթափած, առանձինք, ինչով են բերել, ոնց են բերել, չքննարկենք, դա երկար կտևի և դա մի քիչ ժպտալու համար է, ժամանցի խոսակցություն է, ուրեմ մենք նախադեպերով կարող ենք ասել, Յուդենիչը հրաժարվեց Իրաքը գրավել, ոչ միայն դրանից գեներալ Յուդենիչը ռուսական բանակի հարավային Կովկասի զորքերի հրամանատարը, զորքերը հանեց Կովկասից, նստեցին գնացքը ու հեռացան, դրա համար իրեն ոչինչ չարեցին, այն ժամանակ էլ այն ժամանակվա կառավարությունը Ռուսաստանի մեդալ ուներ, բան չխլեց մեդալը, թույլ տվեցին, որ ինքը իր համար շարունակի իր գոյությունը ռուսական իմպերիայում, դավաճան դասալիք գեներալը, գեներալ Կարնիլովը, Լավր Կարնիլովը արշավ սկսեց Պետերբուրգի դեմ, ճիշտ այնպես, ինչպես Պրիգոժինը հասավ միտեղ, որտեղ երկաթուղին քանդել էին, երկաթուղային բանվորները քանդել էին երկաթուղը, Կարնիլովի զորքը չկարողացավ Պետերբուրգ մտնել, ինչ արեցին Կարնիլովին, ոչինչ էլ չարեցին, ուրեմն տրադիցիա կա, դավաճանին, դասալիքին իմիջոլոց Բախմուտը լքելը, 20,000 զինվոր այնտեղից հանելը, տանել ճամբարներ, թիկունք, դա իմիջոլոց հիշեցում է նաև այն մեր Մյասնիկյանի արած գործերը, առաջին աշխարհային պատերազմի ժամանակ Մյասնիկյանը կոմիսարն էր արևմտյան ռազմաճակատի, զորամասերը ամբողջությամբ զենքով, զինամթերքով դասալիք էին լինում, նստում գնացները գալիս էին Պետերբուրգ կամ Ցարիցինա, այսինքն Մյասնիկյանն էր կազմակերպում, այստեղ հիմա մենք ունենք սովորական մի բան, Պուտինը արեցեն, ինչ որ արելա Ռամանով Նիկոլայ II-ը և Կերենսկին, այսինքն կանչեցին կանխատեսումները, չնայած պայմանը հանդարտեցին, որտեղ ավելի վատ կլինի, եթե Պրիգոժինի նկատմամբ կիրառվեր ռեպրեսիա, բացառված չի, որ զորքերը լքեին, դիրքերը զենքով, զինամթերքով գային պարզելու համար, տեսեք Ռոստովում կամ Վարոնեժում ինչ արեց զորքը, գարնիզոնը։ Եվ այս իրավիճակում արդեն կարևոր չէ, թե Պուտինը նախապես ինչ էր հայտարարել Պրիգոժինի մասին, քրեական գործով ինչ մեղքեր էին վերագրվում, ցմահ բանտարկության հոդվածներ էին դրա, և ի վերջո Ռուսաստանի նախագահի հզորության մասին պատկերացումներում ինչ փոփոխություններ է լինում, դրանք կարևոր չեն այսպես պայմանը։ Շատ կարևոր են, գիտեք ինչ առումով։ Սայլու ավարտենք։ Ձեր հարցը ես դրատակ կստորագրեմ։ Ձեր հարցը ինքը բովանդակություն ուներ։ Եվ իմ այո, ոչինչ չէ։ Մեր նամակ գրողների, ականջներին օղ, ովքեր որ ռուսաց թագավորին նամակ են գրում, իմանան, թե ռուսաց թագավորը նամակ կարդալու ժամանակ չունի, նրան իր զորքը սպառնում է, չի ենթարկվում, զորքը չի ենթարկվում, որևէ մեկը, որը պաշտոնապես նույնիսկ զորքի հրամանատար չի, Պրիգոժինը զորքի հրամանատար չէր, դա թագավորի Պուտինի ֆունկցիաներն էր կատարում, էր պաշտպանության նախարարին փոխեք, ինքը թելադրում էր նախագահին, գլխավոր շտաբի պետին փոխի, ով իրավունք ունի զենքը ձեռքին, մտնի երկիր ու ասի փոխի, քո գործը ես անում եմ, սրան նշանակի նրան, մենք պետք է
մեր գլխի ճարը տեսնենք, պետք է իմանանք, որ Ռուսաստանի նախագահի երաշխիքները մեր անվտանգության վերաբերյալ ճիշտ այն չափով են երաշխավորելի, ինչ չափով, որ ուկրաինացի զինվորականները Ստամբուլից փառավոր ձևով, պատվով, որպես հերոս վերադարձան իրենց հայրենի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա Ազատ Զրույցներ Ֆրոնյուզի եթերում։ Ես զրուցում էի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Կհանդիպենք։